Есть одна волна. 100.7. Морской бой. Битва на волне. На радио «Аврора». Баришо каравод, баришо каравод, болорин офенц айс пахин, лесу мэ радио Авроран. Это век мэс визуал радио кнутсямп, радио Аврора кетэм кайки мичоцов, еви харке дитек Аврора ТВ-ин, парзапес похэк алика дзэр херустацуицнэром Аврора и вара, орнэк гетэ билайни бажанортэк. Իսկ եթե չունեք, Beeline բաժանորդագրեք Quadro պակետին, կունենաք ինտերնետ ամենտեղ եւ ամենակարևորը, կունենաք Aurora-ն ամենտեղ, իսկ այս պահին ինչպես կտրվել օրվա շոկ ու կրակից։ Երևի թե բոլորիս երազանքն է հայտնվել ծովափում տակավազին պարկած, ու եթե դա ջրի մոտ, ծովին մոտ, Մարսկոյ բոյին մոտ, Մարսկոյ բոյ խաղն է Aurora-ի ուղիղ եթերում, միացեք։ Ես միանգամից ուզում եմ հեռախոս համարը ասել 091 76 10 07, որպեսզի դուք նույնպես միանաք եթերին, մի քիչ կտրվեք եւ ինչու ոչ, այս ոչ աշխատանքային օրվա մեջ, կամ միգուցե որոշ մարդկանց համար նաեւ աշխատանքային օրվա մեջ, գումար վաստակել ավելի հեշտ տարբերակով։ Մինչև 20,000 կարող եք հենց այս պահին հաղթել Aurora-ից, թվալանել Aurora-ին 20,000 դրամով, ընդհանրապես միանալով 091 76 10 07 հեռախոսամարով։ Եթե ինչ-որ հարց ծագեց, ինչ գործ ունի լրատվականի ձայնը Մարսկոյ բոյում, ապա այսօր Նվարդ Կազարյանն է մեզ հյուրեկել։ Այսօրի մոտ առաջ աշխատանքային եմ, ես աշխատում եմ երկրորդ աշխատանքին։ Այո, Իվանի գործին եմ խփում։ Երկու տեղ է աշխատում Փաստորեն Նվարդը, եւ լուրերում, եւ այսօր մեզ մոտ հյուր է եկել Մարսկոյ բոյ, կոգնի հաղթել ձեզ մինչեւ 20,000 դրամ։ Եվ այս պահին նաև ասեմ, որ վիզուալ ռադիո օգնությամբ կարող եք տեսնել դաշտը։ Նախ ես ուզում եմ տեսնել մեր ռադիո լսողը, որ արդեն կարողացել է մեզ միանալ, տեսնում եմ ես, թե ոչ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ահա ձեր անունը կասեք։ Մերի։ Մերի ջան, դուք ո՞վ եք։ Մերի ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, Իվան, ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք։ Լավ, շնորհակալություն։ Ուզում եք 20,000 դրամ հաղթել։ Այո, միանալ։ Մերի ջան, ոչինչ, հիմա հենց հիմա մեր օպերատորը կապ կհաստատի ձեզ հետ։ Այս պահին ուզում եմ ասեմ, որ նաև վիզուալ ռադիո օգնությամբ կարող եք տեսնել դաշտը։ Եթե հիշում եք Մարսկոյ բոյ խաղի կանոնները, ապա ոչ մի բան չի փոխվի։ Եթե ոչ, մեծ սիրով հիմա կպատմենք Նվարդի հետ։ Ես ասեմ, ինչու է դաշտը կարևոր տեսնել, որովհետև մենք ունենք վիրավոր նավակ, այսինքն եթե դուք տեսնեք, արդեն հենց առաջի կրակոցը կրակոցից գումարը կվաստակեք։ Իսկ կանոնները հեշտ են, որովհետև 10-10-ի վրա ունենք դաշտ, ունենք թվեր, տառեր, լեզուները անսահմանափակ ընտրության ձեզ հնարավորություն ենք տալիս։ Դուք պարզապես 4 անգամ կրակում եք, ամեն դիպուկ կրակոցի դիմաց տանում եք 5000 դրամ եւ ինչպես ասում են, բոլորը երջանի կենտրոնից վերջանում։ Ահա, ունենք էլի միացանք, տեսնենք ում հետ ենք այս պահին միացել։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Մերի։ Այո, լսում եմ։ Ահա, միացակ, ահա, վերջ, չանջատվեք հիմա եւ հիմա ասեք, որտեղ եք, ինչ եք անում։ Աշխատանքի վայրում աշխատում եք։ Դուք էլ եք աշխատում, Մերի, որտեղ։ Աշխատանքի վայրում աշխատել է, դա հազվադեպ երևույթ է։ Մերի ջան, իսկ որտեղ եք աշխատում։ Միջքի խանթում։ Ահա, շատ։ Ինչ, որ միջքն է այս սեզոնին ամենապահանջվածը։ Իհարկե Սիրանը։ Իս գնելը դեռ ոնց է թանգա։ Շատ շատ է։ Շատ շատ է ամեն մոշները։ Որտեղ է գտնվում ձեր միջքի խանութը։ Շենգավիթում։ Գնում ենք Շենգավիթից Սիրան առնելու։ Բայց Շենգավիթում շոկ է։ Շենգավիթում հիմա ավելի շոկ է։ Հա, հա, մեմատաբար շոկ է։ Մերի ջան, լավ։ Ասեք, կա հնարավորություն տեսնելու դաշտը։ Հեսա փորձենք։ Փորձեք, փորձեք։ Պաստորեն, ձեր գոհեգաները ձեր կողքին են։ Ահա։ Ալիքը օգնականներ կունենաք։ Մերի ջան, մինչև դուք փորձում եք միանալ, ես եւս մեր Ռադիո Ավրորա կետը։ Այո, Ռադիո Ավրորա կետը եմ եք մտնում, կամ բոլոր մնացած հավելվածների միջոցով, որոնց մասին Իվանը արդեն խոսել է։ Ես ասեմ, որ կրակելու դեպքում կրակում եք դիպուկ։ Մերի ջան, մի հատ sense բան ասեք։ Դուք հիշում եք կանոնները։ Այո, հիշում եմ։ Շատ լավ։ Տեսեք, մինչև ձեր ընկերուհիները կարողանան
ընկերուհիները ճիշտ ասեցի, չէ՞, թե ընկերուհիները, կոլեգաները կարողանան մուտք գործել ռադիո aurora.am կայքը, եկեք մենք ձեզ հետ հասկանանք ինչ լեզվով են խաղալու, հայերեն, ռուսերեն, անգլերեն, հայերեն, հայերեն, հայերենի համար սեղմեք մեկը։ Հայերենը ես հիշեցնեմ, որ A-ից մինչև Ժ տառն է, չնայած որ հիմա որ միանակ վիզուալ ռադիոօգնությամբ կարող եք ինքներդ դա տեսնել։ Մերի ջան, տառերը մեզ մոտ գալիս են հորիզոնական, ուղահայաց 1-ից 10 թվերն են, կունենաք 4 կրակելու հնարավորություն, քանի անգամ նավակներին կպնեք, այդքան անգամ 5000 դրամ, այնպես որ պատրաստվեք։ Շատ պարզ է, հեշտ է եւ ինձ թվում է իարքը դուք Մերի ջան, համադրված կլինեք, որպեսզի ինձ թվում է շատ ենք ձգձգում նվարդ, կարելի է անցնել գործին։ Մերի ջան, ձեզ հաջողություն։ 550 Եվ ասեք 550 Այդ չունենք, մերը միջև 1-ից 10 Մերի ջան, 550 Ծիրանի գինն է 550 Չէ, սպիտակիլասը Սպիտակիլասը, վսե, օքեյ Էշանա, հա, դե որ ասում ես Իվան ջան, մեր մոտ ծառի վրա Մեր մոտ է դիշ թանգու կրակ գներ են այդ սպիտակ գիլասի։ Լավ, շո, Մերի ջան, Մերի, անցնում ենք առաջ, քիչ ունենք, որով քիչ ժամանակ ունենք, որտեվ եւս ունենք ձեր համար սյուրպրիզ, բայց մինչեւ անցնելը երկրորդ մեր սյուրպրիզին, եկեք առաջինի հետ հասկանանք, ինչքան գումար ենք տալիս ձեզ, ինչքան գումար կհաղթեք։ Ասեք, ուր կրակենք առաջի անգամվա համար։ A8 Մերի ջան, այստեղ նավակ չկա թաքնված։ Բայց մենք հələ 3 անգամ կրակելու հնարավորություն ունենք, արագ հիմա կողմնորոշվում եք։ Մերի, կրակում ենք երկրորդ անգամ եւ ուր։ Մերի։ Դավիթ։ Դավիթ։ Այո, Դավիթ։ Այո, դվեցում կա նավակ, դու կպակ այդ նավակը։ Ուրա, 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 Մերի։ Մերի ջան, այս նավակը վիրավորված է, այսինքն ինքը ունի շարունակություն եւ արդեն 3-րդ կրակոց։ Պետք է ընդհանրապես ձեզ զգուշակել, որ կողմ է շարունակվում նավակը, աջ, ձախ, վերև, ներքև, այնպես որ ասեք, ուր ենք կրակում 3-րդ անգամ։ Ապա։ Մերի։ Մերի։ Ավետ չի ասում։ Ավետ։ Միաթ մեր գոլեգաներին ասեք այդ սպիտակ գիլասով թող իրանք զբաղվեն։ Դուք ավ կենտրոնացեք խաղի վրա։ Դե Ահա։ Մերի չի ասում մորա։ Նոր դուք ասել եք Մերի ջան D6։ Այո։ D8։ D8։ Մերի։ D8-ում նավակ չկա։ Ես հիշեցնեմ, որ մենք պլաստիկ Ես երբեք չեմ կարող հասկանալ կանանց լոգիկան։ Մերի, հասկանալ պետք չի, պետք է ընդունել եւ համակերպվել իման։ Իսկ հիմա Մերի ջան, մեկ վարքյան, մենք կլասիկ մարսկոյ բո ենք խաղում, շարունակում ենք։ Դավայցի վերջին կրակոցը։ Մերի, 4-րդ անգամ ենք կրակում, հիմա կրակեք այդ նավակի կողքը։ Վայ։ Մենակ միゃ դուշակեք որ կողքը։ Մերի։ Մերի, սպասում ենք ձեր 4-րդ կրակոցին։ Մերի, 4-րդ անգամ ենք գրակում եւ Մերին B4 Բաբկեն 4 B4-ում նույնպես նավակ չկա, բայց դուք Մերի շատ դիպուկ գրակեցիք, վաստակեցիք 5000 դրամ։ Այս լավ է լիները մոռանում ենք։ Միապ միացրեք ծափերը, ուրախ այդ հետաքրքիր Մերի, շնորհավոր։ Շնորհավոր, ունենք ապրեք, ունենք հաղթանակ, ունենք վիրավոր նավակ, ինձ թվում է Մերին ասեց, դե լավ, թող վաղվա զանգարողն էլ ունենա վիրավոր նավակ։ Այո, օրեն կար։ Մերի ջան, բայց այս պահին մենք խոստացել ենք, որ կունենանք եւս հետաքրքիր անակնկալ ձեզ համար, եւ այս պահին ձեզ հետ կխաղանք Aurora դվինացեց խաղը, որպես այսպես բոնուս այս շաբաթին։ Այո, այսինքն բացատրեմ, թե ինչ է Aurora դվինացեց, քանի որ այս տարի Radio Aurora-ն 12 տարեկան է դարձել։ Այս խաղը մենք ամեն որ խաղում ենք եւ ինչ ենք անում, պարզապես զուշակելով նվեր ենք նվիրում։ Ահա։ Իսկ ինչ ձևով է դա լինելու։ Մենք եթե դուք միացել եք արդեն մեր վիզուալ ռադիոյին, կտեսնեք, եթե չէ բացատրեմ։ Մենք ունենք 12 հատ մատուհանիկներ, որի վրա նկարված են Ռադիո Ավրորայի հաղորդավարները։ Հիմա կթվարկենք հաղորդավարներն եւ նրանցից նկարներից մեկի հետևում թաքնված է հենց այն նվերը, որը Իվանը իր ձեռքերում է պահում։ Այս պահին մեր տեսախցիկների միջոցով կարող եք տեսնել այս գեղեցիկ նվերը, որ իմ ձեռքերի մեջ է, սա Hyundai ֆիրմայի Smartbox սարքն է, բավականին հետաքրքիր եւ շատ օգտակար նվեր է բոլոր այն մարդկանց համար, ովքեր ունեն ավտոմեքենա։ Մերի, ունեք ավտոմեքենա։ Ոչ, շատ եմ երազում, բայց ահա, այս ստիմուլ կլինի, որպեսզի դուք ձեր երազանքին ավելի մոտ լինեք։ Ստիմուլ լինի եւ բացումը լինի։
Տեսեք ինչ այս սարքը կարող է շատ ժամանակ պետ գալ, եթե օրինակ ինչ-որ ձեր ակերն են մեքենայի նստում, կամ ասենք ճնշումը չափել, ինչ-որ լավ, Մերի ջան, ինչ-որ հաղթելուց հետո դուք ինքներդ կկողմնորոշվեք, հիմա ես ասեմ դուք որ հաղորդավարներն են մեր մոտ, և այսպես վերևից ներքև թվարկում եմ, Տոշ, Դադուրյան, Թանդիլյան, Լիլիթ, Ռուզիկ Շայինյան, Տյոմա Բուդդախյան, Լյուսի Լյուբիմովա, Արմինե Սիրունյան, Գեղեցիկ Համբարձումյան, Իվան Տայիրի Հարկե, Գոգա Կազարյան, Աղաջանյան, Լիլիթ, Լիա Խաչպանյան և ես Նվարդ Ղազարյան։ Այս 12-ից մեկին պետք է հիմա ընտրեք։ Իհարկե Իվան։ Իհարկե Իվան։ Ես մի քիչ նեղվեցի, բայց հիմա տեսնեք Իվան։ Շուրթ տվեք ու ամոթ ձեզ, ամոթ քեզ Իվան, ամոթ քեզ, չեք կարել նկարի հետևը դնեք նվերը, ամոթ քեզ Իվան, Իվան, ինչպես հասկացաք, Իվանի նկարի հետևում թաքնված չէր նվերը, հիմա տեսնենք թե ում նկարի հետևում է, շուրտան բոլոր 12 պատուհանը տեսնենք որտեղ, տեսնենք Գոգայի հետևն է, Գոգա Կազարյան, թաքցված նվերը, Մերի ջան, այն ու ամենայնիվ ինձ թվում է մինչև մեքենա գնելը կկարողանանք դեռ խաղանք և նույնպես հետաքրքիր նվեր կնվիրենք ձեզ, այսինքն հազարդրանք էլ կլինի ձեր հավաքած գումարի ինչ-որ մի մասը, այո, արդեն ինչ-որում ենք սենց փոքրիկ գումար ձեր մեքենայի կապիլկայի մեջ ասվածը, և այս պահին ուզում եմ բոլորի ուշադրությունը կենտրոնացնեմ Մարսկոյի բոյի դաշտի վրա, քանի որ արդեն Մերի թեթև ձերքի օգնությամբ ունեցանք երկրորդ վիրավոր նավակը, վաղը, չգիտեմ արդեն վաղը ինչ է լինելու, Մերի ջան, իհարկե կկապնվենք ձեզ հետ եթերից հետո և կբացատրենք ինչպես հասնել մեզ մոտ ձեր մրցանակի հետևից, շատ շնորհակալություն, որ մեզ հետ եք, բոլոր ձեր երեխաներին, կոլեգաներին, ջերմ բարևներ, մեր ամորայի, մերսի, և ջան, Մերի ասեք, ամեցեք, ձեզ լավոր եմ մաղթում, ձեզ նույնպես, Մերի ջան, շնորհակալություն։ Վեր, հաջողություն ենք ասում Մերին, ես նաև ասեմ, որ այսօր դեռ մենք լիքը խաղեր ենք ունենալու առաջ Ավրորայի ուղիղ եթերում, լիքը խաղարկություններ և 30 լիտր բենզին և 10,000 դրամ բելշե ֆուտբոլ խաղում, իսկ Մարսկոյ բոյը այսօր արդեն մոտենում է ավարտին, ես Նվարդ Ղազարյանը և Իվան Տայիրն ենք ձեր հետ այսօր, ասենք երևի կտեսնվենք, կհանդիպենք Ավրորայի եթերում, պակա։ В нашем море есть одна волна. 100.7. Марс.